Ծաղիկները նվերներ մանկավարժներին։ Վաղը նշվում է կանանց միջազգային տոնը։ Արդեն իսկ տարբեր ուսումնական հաստատություններում դրա մահվակության վերաբերյալ ահազանգեր են եղել։ Ես ուղղակի գիտեմ դեպքեր, երբ որ որոշ ծնողներ առարկում են ուղղակի այդ ավանդույթի դեմ, բայց այնուամենայնիվ եւ հակակոռուպցիա կրթության ոլորտում հակակոռուպցիոն միջոցառումների ծրագրովել նախատեսված է, որ միջև այս տարվա վերջ պետք է ուրեմն դպրոցներում մանկավարժական եւ վարչական աշխատակիցների համար էթիկայի կանոններ փաստորեն սահմանվեն եւ բնականաբար նման կարգի հարցերը առհասարակ դպրոցներում դրամահավաքության հարցերը տարբեր առիթներով են, հա, որովհետև լինում դրամահավաքությունները ոչ միայն մարտի 8-ի կապակցությամբ, այլ նաև այլ առիթներով, եւ բոլոր այդ հարցերը իրենք պետք է հույս ունեմ ամենայն դեպքում, որ էթիկայի կանոններով կարգավորվեն։ Իրավաբանը նշում են, որ դեռ չկան այն անհրաժեշտ մեխանիզմները, որոնք դպրոցին կազատեն կոռուպցիոն այս երևույթից։ Այս աշխատանքները պետք է կատարի կրթության եւ գիտության նախարարությունը։ Այս տարվա ընթացքում մշակվեն այդ էթիկայի կանոնները, ներդրվեն, այսինքն ընդունվեն եւ ներդրվեն, եւ հուսով եմ, որ եթե մենք ունենանք այսպես հստակ էթիկայի կանոններ, որոնք այդ ամեն բոլոր հարցերը կկանոնակարգեն եւ կլինի ինչ-որ նաեւ մեխանիզմ դա վերահսկելու եւ խախտող անձանց պատասխանատվության ենթարկելու, աստիճանաբար մենք կարող ենք ունենանք ընդհանրապես տարբեր առիթներով ինձ թվում է դպրոցներում դրամահավաքության իրավիճակի փոփոխություն դրական առումով։ Մարատ Ատովմյանի խոսքով էթիկայի կանոնների պահպանման ինստիտուտի կայանալուց հետո միայն հնարավոր կլինի դրական փոփոխություններ ակնկալել։